Հետևորդներ ջան, բարի կեսօրն անց։ Ինչպես միշտ, եկել եմ իմ լիմֆոդրենաժին, պրոցեդուրաս վերջացրել, այսօր բախտի բերմամբ շուտ եկել եմ, հերթ չկար, շատ լավ էր ու իմ պրոցեդուրան լիարժեք վերջացնելուց հետո ուզում եմ գնամ իմ գործերով։ Եկածս օրվանից սկսած, համի որ ասեմ, կադրից դուրս գործերս շատ ա, Թամարան ասելու ա, Ստեփանավան նույն բանն ես ասում, ստեղ էլ ես նույնն ասում, բայց թե ինչը որ կա, էդ էլ ասում եմ։ Ամեն ինչը չի, որ սենց հանդրած-սանդրած, տեղը տեղին ձեզ ասում եմ, կա, չէ, նաև անձնական գործերի տարածք։ Ինչևիցե։ Եկածս այն առաջի շաբաթը հեչ, երկրորդ շաբաթից սկսած, ուզում էի, որ պարտադիր գնամ Մալաթիա։ Ովքեր ինձ հետևում են շատ շուտվանից, գիտեք, որ ես իմ Ալեքսի, մի խոսքով, մեր հագուստները հիմնականը ստերից եմ առնում, ուրիշ տեղից չեմ վերցնում, որովհետև ինձ այդտեղ հարմար ա, էլի։ Գիտեմ, որտեղ ինչ կա, ինչ չկա, ինչը որտեղից կարամ առնեմ։ Այ ես սենց նույն ձևով էլ են անգամ Orange Mall գնալուց ասեցի, բայց տաղավարները փոխվել էին, վաճառականները նույնպես։ Չգիտեմ, այն որ ինքնավստահ ձևով գնացի, որ ստեղ են եմ մտնելու, այնտեղ են, գիտեի, որտեղ կա մեծ չափս եւ այլը, լրիվ փոխվել էին։ Նենց էլ չէր, որ շուկան փակ էր, չէ։ Համի նույնը Մալաթիայի մասին ա, տոնավաճառի մասին ա։ Այն որ գիտեմ ուր գնամ, ինչ անեմ, որ ինձ պետքական բաները առնեմ։ Պետքականը ասեմ ինչ եմ ուզում։ Մի հատ շատ լավ որակի սրբիչ եմ ուզում։ Որակը որ լավն լինի, էլի։ Այն սրտի մտի բաներից չլինի։ Դրանից այն կողմ, մի քիչ տոնական իմ մոտ զգեստ եմ ուզում։ Դե իրա։ Կամ սիրուն վերև ներքև, չգիտեմ, որ ամենօրյայից տարբերվի, մի հատ այդ ձևի բան եմ ուզում, նայեմ, չգնեմ, ուղղակի նայեմ։ Գնելու համար էլ, եթե դուրս կգա, օй, ինչ որ թե մի բլուզ, մի բան, տենց կվերցնեմ։ Մնացածն էլ ասում ա, այնտեղ ես հասնեմ, ու արդեն պահ ելնում ա, որոշումդ փոխում ես, չէ՞։ Միգուցե իմ հետ էլ տենց լինի, չգիտեմ։ Եթե ինձ հարցնեք, որտեղ ա էժան, Orange Mall-ը թե Մալաթիան, ես կասեմ, որ Orange Mall-ը։ Ուղղակի իմ հին տվյալներով Մալաթիան ավելի տեսականին շատ-շատ ա ու չգիտեմ, ավելի մի քիչ ուրիշ ձևի ա։ Հիմա բժշկական կենտրոնից դուրս եմ եկել անմիջապես։ Սպասում ենք 99 համարին։ Այնքան տոթ ա, սիրելի հետևորդներ, այն որ շունչս գնում ա, օդից չի հերիքում։ Կարայի 16-ով գնայի պրոսպեկտ եւ այլն, բայց խցանումները շատ են։ Այս 99-ի գիծը մի քիչ ուրիշ ա, ոնց որ այնքան է լավ մարշրուտ ա, գալիս հասնում ա մինչև Ծարավաղբյուր ու գնում հասնում դեպի Մալաթիա։ Պատկերացրեցիք, չէ՞, ինչքան երկար ա գիծը ու մարշրուտն է լավը։ Մի ժամանակ նեղվում էի, խուսափեցի նստեմ 99, որովհետև կոնդիցիոներ չէին միացնում, պատճառաբանելով, թե դիք են բարձրանում ու մոտորի ուժը չի հերիքում, բայց այն օրը ստիպված ասի գոնե նստեմ, մի մոտիկ տեղ կիջնեմ, մտա ու տեսա, որ կա, ի ուրախություն ինձ, այդուհետ սկսեցի նորից օգտվել այդ մարշրուտից, որովհետև շատ հարմար ա, էլի։ Կոմիտաս Ոլոնգար, մի կես ժամ 40 րոպե հաստատ կորում ա այդ գծի վրա։ Դրա համար չեմ ուզում Կոմիտասով իջնեմ, ուզում եմ 99-ի խցանումը պահի տակ մի քիչ Ռոսիայի մոտ ալնեմ։ Էն էլ ժամը նենց ա, որ հուսամ չգնաս, Ալեքս, կհասցնենք խցանմանը։ Պլյուս դրանից էլի, հետևորդներ, այսօր օրը երեքշաբթի ա, չգիտեմ հոլովակը երբ կտեղադրեմ, մեկ-մեկ ասում եք, այսօր երևի վրիպել ես, երեքշաբթի չի, էս այն ա։ Լինում ա, որ չի ստացվում, բայց նկարահանումս երեքշաբթի օրով եմ սկսել հաստատ։ Ու շուկան չի աշխատում մենակ երկուշաբթի օրը։ Դրա համար քանի պահը բռնել եմ, գնամ տնամ, ինչ կգտնեմ, օրինակ Orange Mall-ում, եթե համեմատեմ, սիրելի հետևորդներ ջան, գտա սիրուն բաներ, 45 հազար, 55 հազար, այն հինգերը հա, որ լավ խոսած կկրճատեն, բայց այդքան տենց շատ այդ գնային չեմ ուզում, ճիշտ ա, էժան ոչինչ չկա, բայց այդքան թանկն էլ չեմ ուզում, ինչևիցե։ Սպասենք մեր 95-ին, այ, 99-ին, հետ կանգնի, տղա, որ կարողանանք, չէ, սրան որ նստենք, կգնանք ուրիշ տեղ կընկնենք, պետք չէ։ Կհանդիպենք տոնավաճառի մոտ։ Ամեն ինչ վաճառում են, էդ էլ մոռացա ասեմ, հագուստ կլինի, սպիտակեղեն կլինի, անկողին, անկողնային պարագաներ, բարձ, վերմակ, ներքնակ, մի խոսքով էլի, ինձ թվում ա, գիտեք, կարիքը չկա ասելու, ամեն ինչ էլ կա։ Ասած ասողներին ասում ա, այն թվերին փողը կար, ապրանքը հտակից էր, մարդիկ սպեկուլյացիայով էին զբաղվում, մյուս տեղերից բերում վերավաճառում, այն թվերին դա կոչվել ա սպեկուլյացիա, չէ՞, ոնց որ հիմի էլ եկա, ոնց հիմա այդ տես մեքենա չկա։ Հիմի էլ ամեն ինչը կա, սիրելի հետևորդներ, գումարը դժվարությամբ ես վաստակում, մանավանդ որ պահը լինում ա ռուբլին вообще արժեք չի ունենում, նույնը, մի խոսքով էլի, այս պահին կայուն արժեք ունեցողը դրամն ա, մնացածը տատանվում ա։ Գնանք, եկավ մեր մարշրուտը։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, եկել ենք հասել Մալաթիայի տարածք, առաջանանք, այ այս հատվածում էլ վարագույրներ, այդ ինչ որ ուզեք, ինչքան ուզեք, ինչ չափի ուզեք։ Արի, Ալեքս ջան։ Բա սրանք ինչ արժեն։ 12։ Ալեքս։ Արի դե։ Արի հələ արդեն հավաքում է։ Միշտ ասենց բաներ։ Տեսափրոցներ են սիրուն, սիրուն մեկը մեկից։ Գնա, Ալեքս ջան, առաջանանք, վախենամ, որ այնտեղ էլ հավաքեն գոնե իմ իմացած։ Տեսեք, ստեղ էլ անկողնային պարագաներ ա։ Պայուսակների բազմազան տեսականի։ Չէ, իմ համար։ Եթե առա։ Այ այդ սպիտակոտ մի ուի կողքին է, ինչ արժե։ Էս։ Այն մյուսը։ 14000։ Սումկա է։ Ամենքս մեր դարդին։ Հողաթափեր, սենց բաներ։ Արի, արի, արի։ Սուսուտ արի, Ալեքսան։ Արի։ Սուսուտ արի, սուսուտ, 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 սուսուտ։ Սուսուտ։ Դե, սպա։ Չփանա։ Արի, Ալեքս։ Ой, ինչ Ինչ է Հաղցուկներ։ Ես եմ որ հստակ գիտեմ ուր եմ գնալու։ Ստեղ է սենց ընկեր։ Այստեղ մի լավ կին կա։ Ահա։ Մեկ է, բարև։ Ձեր մոտ էի հո մեկ էլ տենամ ինչ հարմար։ Ինչ էի նայում։ Հետաքրքիր մի բլուզ մի շորտ։ Իսկ մեջ մեծ է, ճիշտ ասած, ու շատ չեմ ստանում։ Ինձ շատ շատ մեծ չափ է։ Հիմա այդքան էլ չունեմ, որ կբացեի, հա, դժվար չէ, բայց բան չունեմ էլի, տենց հարմար, որ հիմա չեմ Հա, ստանում։ դե լավ, ուրեմն Բարև ձեզ։ Լավ եղեք։ Հանգանել արդեն։ Այ հենց ստեղ է գալիս, թողես։ Հաջորդ։ Ой, լավ։ Եղեք մի րոպե կգա։ Մտնում է շորերի արանքը։ Մի Դուք րոպե էլ եք երեխեք փակում, հա, բաներ պետք։ Հարմար ինձ ինչ կունենայի։ Շոր, լավ, կոկո ջան, կներես ապես։ Գեղեցիկ ջան, լավ, լավ, թող, թող մի րոպե։ Դեյրաներ ունեմ, աղ ջան, կարող է նայել։ Ոնց եք, լավ եք։ Ոչինչ։ Այս սենց շոր ունեմ քո հագո, այս սենց ունեմ, սրանից կարամ տամ։ Վերջը, այս սենց ունեմ թեթև, էսի, Չէ, մի էսի։ քիչ տոնական ու Հա, տոնական է, սուզի չէ, էսի ունեմ տոնական։ Չէ։ Լավ, բայց չէ։ Ուրեմն չէ, դե լավ փակեք։ Արի, արի։ Ինչ է պետք։ Մեծ չափ ինչ ունեք։ Ինչ եք ուզում դուք։ Շալվարներ Լուս, կարող եք վերև տալ։ ներքև։ Սենց շալվարներ տեսեք կհագնեք բլուզների հետ կամ որակն էլ է շատ լավ։ Հա, բլուզ։ Ինչքան է ինքը։ Հաջող այնտեղ երեխուն Հա, բան բլուզ։ Բա բլուզ։ Էլի այդ կարգի բլուզ եք ուզում, սենց բան կտա եղե տա, ես վերևի կամաչը նայեք, շատ սիրուն։ Հետո ես ձեզ ինչ տամ։ Չէ, Այն իմ չափի։ էմբիոնները կարամ տամ իրա հետ որ լավ խոսի։ Չէ, լավ։ Սպիտակը ունեմ դա, ունեմ սենց մոդել, հələ նայեք, հա։ Չէ, այդ տիպը չեմ հագնում։ Չէ, արի, արի։ Բայց շատ սիրուն էր, ասեմ։ Սիրուն է, ես չասի վատնա, բայց հա։ Իսկ եթե կողքեր մտնի, մի քիչ մեջ կպահի։ Այսպես բլուզիկ ունեմ երկար օրանժի վրա։ Այ իմ բեժից դվոյկա ունեմ։ Յուբկա բերև։ Հա, այ կողքի բորդոյից կարասկոտի չկապես։ Չէ, շալվարներ ունեմ։ Դա ինչ Հեն օրանժը։ 19 կտամ։ Մինչև 70 ռազմեր ունեմ։ Մի հատ նայ։ Լիոններն են։ Լավ բաներ եք բերել։ Հա, Շատ շատ։ Որ ասես ինչ ոչի ես չէ, ուղղակի նայում եմ, այս պահին նենց ա որ չեմ ուզում։ քան հետաքրքիր բաներ շատ կա։ Աջան, ոնց եք։ Ես էլ ոչինչ, ինչ ունեք ինձ հարմար։ Հա, այդ գույնը մենակ։ Իսկ էլ ուրիշ։ Էլ ուրիշ, ուրիշ։ Իսկ այն։ Չէ, նա չի։ Էլի չէ։ Մեկ էլ սենց պորտեր եմ ստացել, սևն այս գույնը։ Ալոյո։ Ուզեք էսի տամ փորձեք, լավ բան է շատ։ Դրա համար, ասի մոռացեք, որ մի օր այս ամսվա մեջ եկաք, որ չի Այո, միների մեջ Չէ, տենց այդ տիպի չեմ հագնում։ Տոնական եք ուզում։ Մի քիչ հա էլի տարբերվող։ Մի քիչ այստեղ նայեք։ Չէ, չէ, ինձ տեսակի չի։ Սա իջնենք ներքև այնտեղ։ Աման, հա, մանկական բաժինը միշտ պահապես։ Միշտ, միշտ։ Սենց բաներ էլ եմ հավանում, բայց թե սա իմ բան չի։ Դե հիմա Ճաշակն ուրիշ բան ա, չափսը ուրիշ բան ա, թելադրել։ Մեկ է եկան գնաց, մաման Արի, Ալեք։ Գալիս ես, Ալեք։ Հա, այդպես տեսա։ Չէ, այդպես էլ Ալեքն ասում ա։ Աղաջանը։ Անել, անել։ Պատկերացրու որ չէ, Ալեք։ Մամա շատ չի կարա, իմ համար առաջ արա։ Էլ իմ հերթն ա։ Սպասի, Ալեք։ Ալեք ջան։ Ինչ ուզեք կա։ Քան ուզեք կա։ Այստեղ հավաքում են, բայց արդեն։ Շալվարներ, բլուզկաներ։ Հա, այ բլուզ, այն անգամ էլ եմ, ձեզնից հիշեցիք, չէ՞։ Տենամ ինչ առաջ։ Լավ։ Մեծացել ես։ Նայ։ Սենց բաներ ունեմ, նայեք, սենց հարմար տարբերակներ ունեմ, Մի քիչ վառ գույներ չկա, ավելի թեկուզ սպիտակ, չէ։ Շալվարների մեջ ունեմ սրանց մեջ այս տարբերակները։ Շալվարները։ Սպիտակների մեջ անթև տարբերակ։ Սևն է կա իրանց։ Սեռին էլ ունեմ։ Ինչքան է։ Սրանք 7։ Ահա, տես, քո մոտ հարմար է։ Գները հա բա իհարկե Հա, հարմար է։ հարցրի 10 քանի հա։ Հա, չէ, նայեք, այս տարբերակները էլի մեծ, ինքը շատ թեթև հող կտորներ են, հանգիստ։ Մի հատ Դե կարող սենց լինի, ինչ կարգ։ Հա, բլուզ։ Բլուզ դրանք հնարավորություն է, կես սենց տարբերակ ունեն։ Չէ, ոչ թևերով սիրուն են, բայց ես չէ։ Սենց վերնաշապիկներ։ Կա դրանց մեծը։ Գույների, հա։ Այս գույնը կա, մեծ Հա, հենց հա կարող մի հատ փորձեք նայենք։ Փորձեք։ Որ X-ն է։ Ինքը X-ով չի, ուղղակի մեծ չափերով Մեծ սենց գալիս է։ չափով։ Մի հատ սենց հագեք նայենք։ Հա։ Գույնը սազ է։ Այս ոնց է շփշփալով հավաքում։ Չէ, հետևացնել։ Մի տալում հավաքեցին, փակեցին։ Արի գնանք այն VIP-ը հլա նայենք։ Կարող է VIP-ը բաց է։ Բայց սա փակում է։ Ինչ որ է բան չարալ, բայց ոչինչ։ Որ քո համար ասում եմ ինձ համար է բան չարալ։ Երբ ուշացի եմ Ոչինչ, գնա լավ։ Կհանդիպեմ վերցրել և կհասնեմ ավտոկայան։ Եվ կհանդիպեմ Ալեքսան գնա էլ ապեր։ Արի սենց։ Վատ է նայա, որ շուտ են էլի փակում։ Նայեք, ամենավատն է։ Այնտեղ տղամարդը։ VIP-ում կան լավ բաներ շատ։ Այ տենց գնա, Ալեքս։ Սենց գնա։ Մեծ չափսեր ունեք։ Այո։ Ինչ ունեք, բլուզ, բլուզ, հետաքրքիր շոր, ինչ որ։ Շորերը սրանք բոլորը մեծ ռազմերներ են Չէ, ունենք։ Ինչ ձև էի ուզում, սարաֆաններ էլ ունենք։ Մի քիչ տոնական ուտել, ինչ տոն։ Ես է տոնական չէ, ազիզ։ Դե սևը չեմ սիրում։ Էս կապույտը նայի։ Պլիսները։ Պլիսները չես ուզում, ինչ Հա։ ուղիղ ես ուզում։ Բլուզկեք, ինչ ձևի բլուզկա ես ուզում, սարոշկեք ունեք, նայ։ Լիոներն ունեք, սենց սպիտակ սարոշկեր լիոնը ունեք։ Էս կարիճներին նայի։ Չէ։ Լավ, էս մի կողմից կերևա։ Չէ, լավ։ Էս ձև Չէ։ էս տղոքեքը ունեմ, նայ։ Այս էս նայեք, սևը կարիճնվի ատլազի վրա։ Հա։ Էն ձև ունեմ շիֆոնը նայ։ Կարիճնվի։ Հա, հասկացա։ Հասկացա։ Եվ ունեմ սև կիպյուրը։ Վայ, փակում են, լավ, արի Ալեքս, այնտեղ էլ են փակում, արի գնա։ Նայենք։ Սարաֆաններ ունեմ մեծ։ Չէ, նայենք։ Կհասկանամ։ Արի Ալեքս։ Արի Ալեքս։ Օխ, լավ, լավ, լավ քչեց։ Շատ, շատ լավ։ Մանկականը ինչով ես նա։ Հա։ Հա, լավ բան է։ Արի։ Դե կոշիկ։ Չափեք, բարև ձեզ։ Մեկ չափինչ, մեկ շարժման։ Թեկուզ սենց մի բան։ Ինչ ես ասում, Ալեքս ջան։ Ալեքս, քո այն անգամ եմ քու համար առել, հələ էլ իմ համար եմ ուզում, ապրես։ Այսպիսի տարբերակ ունենք, Լիոնը սենց էլ ունենք, շատ լավն է, մեծ չէ։ Այսպիսի տարբերակ ունենք նոր ենք ստացել։ Եթե կհետաքրքրի։ Ինչքան են սրանք։ 16 000։ 16։ Տարական Լիոններ են, էլի դե։ Ոնց այդ տարբերակներ ունենք, օրինակ ունենք սենց տարբերակ, որ էլի մեծ է, և շալվարով, և առանց։ Բա սա ինչքան է։ Սա 12-ը 11-ով կտանք։ Շալվարով 18 000։ Շատ հարմար են Ինչ տալիս։ տիպի է իրա շալվարը։ Շատ լավն է, շատ ձեզ կսազի։ Մի րոպե։ Չէ, իրար հետ որ լինի գոնես, նոր քով լինի։ Չէ, սևը չեմ ուզում։ Այս սա, այս գծավորը։ Եթե ունեք մեծ։ Սենց բան կա, Չէ, սև չէ։ Սևը հաստատ չէ։ Ու փակվեց։ Գնացինք Ալեքս ջան, բավարի։ Կաշիլա։ Արի կողքով գնանք։ Դե արի կողքով գնանք, շատ կարողանամ ոնց եմ զգում։ Տենաց բաց, հա, տենաց բաց։ Նայեք, էլի սաղ փակվեցին, է։ Վաստյան մակա։ Հա, բաց, հա։ Որ լավ տնամեսին ընկանք։ Օ, այն տապերն ենք ընկել։ Գնա, Ալեքս ջան։ Հա, Ալեքս ջան, զարմացա՞ր։ Հետո, Ալեքս ջան։ Ալեքս ջան, հետո։ Նայեք, այս լրիվ վարագույրների խանութներ ա։ Ես չեմ հասկանում ինչի, սիրելի հետևորդ։ Չեմ հասկանում ինչի, սիրելի հետևորդներ ջան, 6-ն եկավ, այս շուկան փակվում ա։ Դե 45 րոպեն էլ իմ համար քիչ էր։ Ծանոթիս մոտ գնացի, փակեց։ Մինչև էլ այս կողմ, այն կողմ, այն կողմ։ 45 րոպեն շատ էր քիչ, բայց էլի հասցրի, մի բան վերցրի։ Ա, ստեղ էլ հավաքեցին։ Լավ է, ուրեմն մեր օրը չէր այսօր։ Նայեք, այնտեղ է սրբիչ բաներ էին ծախում։ Ասի մի հատ վերցնեմ։ Այն էլ փակեցին մի տալով։ Բա ես ինչ մանուկներ նկարեմ, մամ։ Ահա։ Գնա, Ամեն գնա, որ հեսա։ Մի հատ էս ֆիոլետովին էլ կբացեք։ Մինչև Մի տեղանոցը չունեք։ Չէ, նրան շուրբանի չկա դրա։ Հետո գազարագույնն ու կաթնագույնը, բեժը։ Դվուխն էլ շատ է, չէ՞, մեծ։ Հա, շատ է։ 230։ Չհավանեցիք ծալոցը։ Հա, տանենք ու թե